Խաղի մասին ինչ ասեմ, մինչև առաջի գոլը թիմը պաշտպանվեց, նենց ոնց որ պլանավորել ենք, մնացած հատվածը ձախողել ենք, այս ամբողջությամբ խաղը ձախողված էր։ Սենց ասեմ, ուրիշ ոչ մի բան, եթե հարցեր ունեք։ Խնդրեմ, եթե հարցեր ունեք։ Պարոն Թորոսյան, այս մրցաշրջանում այն խաղերում անգամ եթե պարտվել էր Վանը, միշտ մինչև վերջ կռիվ էր տվել ու շատ ամուր թիմի տպավորություն էր թողել։ Ըստ ձեզ ինչը խանգարեց այսօր, էլի արդյունքը արդյունք, բայց խաղը նման չէր նախորդ խաղերին էլ։ Հա, համամիտ եմ ձեր հետ, հիմա բան չեմ կարող ասել, պետք է մի հատ վերլուծություն անենք, այսօր մենք մեզ նման չենք, ընդունում ենք պարտությունը, պարտվել ենք, պետք է վերլուծենք, հասկանանք ինչի սենց եղավ և շարժվենք առաջ։ Ու եւս մեկ խաղ Դավիթ Կիրակոսյանի մասին խոսքը ոչ թե այսօրվա խաղի, այլ ընդհանուր, որովհետև կարծես լավ տպավորություն է թողնում ու երևի կարող է այս մրցաշրջանում մեր հայտնություններից մեկը լինել, նրա մասին ինչ կասեք։ Դավիթը շատ լավ ֆուտբոլիստ է, երիտասարդ, ինքը այսօր չեմ ուզում ոչ մեկին տենց չեմ առանձնացնի, սա թիմն է։ Ես էլ ընդհանուր առմամբ եմ իր վերաբերյալ բայց Դավիթին հետևեք։ Դավիթը շատ լավ ֆուտբոլիստ է։ Շնորհակալ եմ։